Երբ այլևս այլ ընտրանք չկա, չնայած ամեն ինչին հզորանալ ու գործել. 200-ից 300 զինված գործողություն, 100 սպանություն, 200 վիրավոր, այդ թվում մոտ 40 թուրք դիվանագետ և այլ պաշտոնյա, պատասխանատվությունը ստանձնում է Ասալան. Մոռացության փոշին մաքրել հայկական հարցից և զինված պայքարի միջոցով այն մտցնել միջազգային քաղաքական իրավական հարթություն, միջազգային հանրության կողմից ճանաչման ներկայացնել 1914-ից 1923 թվականներին թուրքերի կողմից իրականացրած հայոց ցեղասպանությունը և Արևմտյան Հայաստանի ազատագրման նախադրյալներ ստեղծել։ Հենց այս նպատակը կյանքի կոչելու համար 1975 թվականին մի խումբ լիբանանահայեր իրակահայ Հակոբ Հակոբյանի գլխավորությամբ, ոգևորվելով 1973 թվականին ԱՄՆ-ում Գուրգեն Յանիկյանի կողմից 2 թուրք դիվանագետի սպանության փաստից, որոշում են հիմնադրել ընդհատակյա կազմակերպություն Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակը Ասալան։ 1975 թվականին գաղտնի բանակը ռմբահարեց լիբանանահայության արտագաղթը 3-րդ երկիր կազմակերպով Եկեղեցիների համաշխարհային միության Բեյրության գրասենյակը, այդ գործողությամբ պաշտոնապես հայտարարելով իր գոյության մասին։ Գաղտնի բանակի ստեղծումով հայ ժողովուրդը ևս մեկ անգամ փաստեց ազգային ազատագրական շարժման վերսկսման մասին։ Ռազմագործողությունների միջոցով հայկական հարցի վրա բևեռելով ողջ աշխարհի ուշադրությունը, միաժամանակ հնչեցնելով իր խոսքը, որ կորսված հայրենիքի փրկության գործին միշտ հետամուտ է լինելու։ Գաղտնի բանակը հիմնականում հարվածում էր թուրքական դեսպանատներին, հյուպատոսարաններին, դիվանագետներին, պետական պաշտոնյաներին, զինվորական ու ոստիկանական հաստատություններին, թուրքական բիզնես միջավայրին, ինչպես նաև այլ երկրների պետական ու հասարակական այն կառույցներին, որոնք որևէ կերպ աջակցել են թուրքական պետությանը ու խոչընդոտել Ասալայի գործունեությանը։ Գաղտնի բանակը գործել է բացառապես որպես ազգային զինվորական կազմակերպություն, արտարացի այն հիմքով, որ Հայաստանը ենթարկվել է բռնազավթման ու կորցրել միջազգային դիվանագիտական խողովակներով սեփական խնդիրները բարձրաձայնելու բոլոր հնարավորությունները։ Գաղտնի բանակը ձևավորվեց 6-7 անդամով, բայց արդեն 1980-ականների սկզբին ուներ ավելի քան 100 ակտիվ անդամ ու համախու։ Ասալայի գործողությունները մեծ ուշադրության արժանացան։ 1980-ականերին կազմակերպությունը սկսեց զգալի աջակցություն ստանալ ԱՄՆ-ի և Եվրոպայի հայ համայնքից։ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակը, ինչ արագությամբ որ միջազգային ուշադրություն գրավեց ու ճանաչում ձեռք բերեց, նույն արագությամբ էլ իր դեմ հանեց հզոր ուժերին, սակայն չնայած դրան մեկը մյուսի հետևից ասալայական ջոկատներ ձևավորվեցին Ֆրանսիայում, Իրանում, Կիպրոսում, Անգլիայում, 1981 թվականին նաև Հյուսիսային Ամերիկայում։ Թուրքիան իհարկե փորձեց գաղտնի բանակի գործունեությունը ներկայացնել որպես ահաբեկչական, բայց Ասալայի թիրախը միայն նրանք են, ովքեր ապօրինաբար գործել են հայության դեմ, ահասարսուռ եղանակներով սպանել են միլիոնավոր անմեղ հայերի, յուրացրել են նրանց հայրենիքը, շարժական գույքը և մնացել են անպատիժ։ Ասալան աշխարհին ապացուցեց, որ հայերը, եթե այսքան մեծ սփյուռք ունեն, ոչ այն պատճառով, որ թափառաշրջիկ են, այլ այն պատճառով, որ հայրենիք են կորցրել, որ իրավազարկված ժողովուրդ են, սակայն ազգային ազատագրական պայքարը չեն դատարեցնելու, անկամ անհնարին թվացով իրավիճակներում։ 1982 թվականի հունիսին, երբ Իսրայելը ներխուժեց Լիբանան, Ասալան ստիպված տեղափոխեց կենտրոնակայանը, կազմակերպությունը ցավոք պարակտվեց 2 խմբի, և նրա ազդեցությունը թուլացավ։ Իսկ ահա 1990-ականներին Ասալան իր գործունեությունը սարեցրեց։ Հիմնական պատճառներից էր այն, որ Հայաստանը վերականգնել էր իր պետականությունը,
ստեղծված իրավիճակում պայքարի նոր հորիզոններ էին բացվում։ Բայց ինչ իմանաս, ունգուծ է կազմակերպությունը, մի օր վերսկսի իր գործունեությունը։